որ ջան այսօր իմ Մերի վլոգի երկրորդ մասն ենք նկարում։ Եթե հույս ունեք, որ չեք նկարելու, սխալվում եք։ Ես եկել եմ ԵՊՀ-ի մոտ, սպասում Մերին, հուսով եմ կգա այսօր։ Ինչ որ բան ա ուզում նկարենք, չգիտեմ ինչ ա որոշել։ Փոշացա որտեղ դասի։ Չեն չենդը պետք է նկարենք, հուսան որ չես փչացնի, ինչպես ինձ շատ հավասարանում։ Հարցացա եկա շուտ որ նկարենք, զբաղված ինք, տեսնեմ չկա Բորիսը։ Չի տարինը կայրան, բամ չեմ հասկանում ինչ նախաթի է։ Լարի չեք հասի։ Դոր ու տախր գիտի է, որ բարձրությունից ահավոր վախենում եմ, խիա ինձ բերել ասցրել ստեղ։ Եմ չլինի, բայ, բայ, վերի բարը ստեղ նկարենք, դոլ եմ մեջ տեղը։ Հայ, ես եկանում, շատ հեշտ է, շատ հավես, նա իրոմ։ Հա, լավ, մենակ արի արականենք, գնանք, էլիս։ Միատ բան չմի հասկանում, մեզ վիդյոն ասենք են ներքևը չենք կարող անել, դա խիա ինձ բերել հասցրել ստեղ, ժողովուրդ, ես չեմ հասկանում, գործը ես կտրել, ա բերել, ա թրենդ նկարել, վիզիտիվ։ Հիմա նայեք ինձ ուրա բերել ասել, ինչ ասել թրենդ նկարենք, ինձ միատ դեմքիս նայեք էլ, ես ու թրենդ ու… Էլի ժամանակ ու դավայ։ Ավա, ավելի Մերի ջան։ Ես բան քոչարի ա, Շնորհակալ եմ, Աստված ջան, մերսի, կարամ գնամ։ Այս բայց ավելիսի, էլի պիտի նկարենք ուծո, բայց ուրիշտա։ Այդը Մերի չէ, չեմ անուսով։ Дорогой дневник, мне не подобрать слов, чтобы описать боль и унижение, которые я испытал сегодня.